Պարոն Հովհաննիսյան, շատ շնորհակալ ենք, որ հորիզոնին եք միանում այս շատ կարևոր անկյունադարձային ժամանակին մեր ժողովրդի, մեր ազգի եւ Հայաստանի համար։ Կարող եք շատ հակիրճ ձևով բացատրեք, մենք հետևում ենք անցյալ շաբաթվանից այս շարժումը, որ օրեցօր մեծանում է եւ ժողովրդականություն ստանում։ Կարող եք շատ հակիրճ ձևով բացատրեք, որ ինչ միտում ունի այս շարժումը։ Միտումը պատկանում է Հայաստանի եւ հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության, Արցախին եւ Սփյուռքին, որտեղ ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը վերադարձել է որպես ազգ։ Մենք վերադիրացել ենք մեր պետության եւ ասել ենք, որ սա մեր հայրենիքն է։ Եվ ինձ համար մեծ հպարտությունն է, որ ես մասնիկն եմ այս վերածննդի, այս զարթոնքի եւ կարծեմ միտումը այն է, որ ժողովուրդը ինքը ասում է, որ ես վերստին պատկանում եմ եւ ոչ մեկը իմ ճշմարտությունը, իմ իրավունքը, իմ սահմանադրությունը եւ ազգային շահը ինձանից չի խլելու։ Ճշմարտությունը հայկական, պիտի հաղթե սուդը հայկական եւ գեղձիկը հայկական եւ կարծում եմ, որ այն հզոր ոգու վերելքը, որը հիմնված է խաղաղության, ժպիտի, բարության եւ հայկական իսկական ազնիվ արժեքների վրա, այևս եթարցի ճանապարհ ունի, ես վստահ եմ, որ ժողովուրդը ոչ թե Ռաֆին, ժողովուրդը միասին պիտի իրականացնի Չարենցյան պատգամը, որ մեր ուժը, մեր միասնական հավաքական ուժերու մեջ է եւ շատ մեծ բադիվ է, որ հրապարակում եւ բոլոր գյուղերում, քաղաքներում, որտեղ մենք այցելում ենք, գա արդեն վերգուսակցական համազգային մոտեցում, բոլորս կհասկանանք, որ ասի Ռաֆի եւ Սերժի պայքար չէր, ոչ էլ ժառանգության եւ հանրապետականի, որ ունենք հիմա մի դրոշ, մի հանրապետություն, մի ազգ եւ կարծում եմ, որ հայ ժողովուրդը ասում է, որ մեր թեմ խաղ չկա։ Հինգշաբթի օր, պարոն Հովհաննիսյան, դուք հանդիպում ունեցաք Սերժ Սարգսյանի հետ, որի ընթացքին մի քանի կետերից բաղկացած պահանջներ դրակ, եթե կարող եք մեկ փոքր լուսաբանեք այդ հարցերի շուրջ եւ անշուշտ դուք հայտարարակ ուրբաթ օրը, որ իր պատասխանը բոլորին ոչ է եղել, ուր ենք երթում այս պահից հետո։ Այո, ես իմ ոտքով գնացի, որտեղ հարկում եմ Հայաստանի դե ֆակտո եւ արդեն նախկին նախագահին Վարդան Սարգսյանին, ով մեծ ավանդ ունեցել է Արցախյան ազատամարտում, պետական շինարարության գործում եւ ոչ մեկը դա չի կարող ուրանալ։ Մյուս կողմից հայ ժողովուրդը արդեն որոշել է, որ ինքը դուրս է գալիս առաջի 3 նախագահների իշխանության ուղղահայացից, վերտիկալից եւ իրեն է վերադարձում, ժողովուրդը ինքն իրեն է վերադարձնում իշխանությունը, որը սահմանադրական բանջ է։ Ես գնացի իմ ոտքով բարձրապես ասելու համար, որ մոտենում ենք համազգային ջրբաժանի տակնաբի եւ պետք է խաղաղ, հանդարտ, սահմանադրական եղանակով լուծենք այս հարցը։ Եվ իմ առաջարկները արեցի, առաջինը պետք է ինքը ճանաչի ժողովրդի հաղթանակը, եթե ուզում ենք ունենալ իրավական, ազգային քաղաքացիական պետություն։ Ցավոք սրտի ինքը մերժեց դա, հասկանալի է, մենք Հայաստանում ենք, միամիտ չենք։ Երկրորդը նոր ընտրության պահանջներ, նվազագույնը երկրորդ փուլի, դա նույնպես մերժվեց եւ իմ համապետական լուծման նվազագույն շեմը, որի համար որոշ մարդիկ ինձ քննադատեցին, բայց ուզեցի բոլոր դեպքերում առաջարկել եւ դա այն է, որ պահանջում եմ բոլոր իրավախախտների, ընտրախախտների բաժումը, իրենք հրամանատար են, թե նախարար, թե վարչապետ, թե մարզպետ, թե շտաբի պետ, ով ուսուցչին, զինվորին, քաղաքացուն սպառնաց, վախեցրեց, ստիպեց, որ գնա քվեարկի բազմագի անգամներ, ես կարծեմ, որ բոլորը պիտի բադիժը ստանան եւ այդ վերջի առաջարկին որպես շարունակություն պահանջեցի, որ մենք անցնենք ամիջապես համամասնական ընտրակարգի եւ այս տարվա ընթացքում ունենանք խորհրդարանական նոր ընտրություններ, որպեսզի ժողովրդի այդ կամքը, որը ժայթքեց փետրվարի 18-ին, նվազագույնը արտացոլված լինի ազգային ժողովում։ Հիմա մեր պետական մարմինները դե ֆակտո գործում են, իրենք չեն արտահայտում ժողովրդի վստահությունը, համատարած գեղձիկներով այս արդյունքները ապահովեցին եւ իրենք գիտեն, եւ աշխարհը գիտի եւ ամենակարևորը Հայաստանի քաղաքացին գիտի։ Դրա համար ես
հաղորդակցության ուղիները բաց են բավում բոլորի հետ, այդ թվում նաև իր հետ, եթե ինքը առաջարկ ունի, սիրով կլսեմ, բայց իմ ամենավերջին փոխզիջման առաջարկը մերժվեց, թեև հարկալից միջավայր էր, զրույց էր, երկխոսություն էր, հայրենիքի նկատմամբ ցավ էր, բայց հայրենիքի նկատմամբ ցավ ունեցողը պիտի հասկանա, որ մենք գտնվում ենք, ինչպես դու ասացի, ճակատագրական փախտորոշ ջրբաժանի շեմին եւ պետք է շատ լուրջ շրջահայաց խաղաղ մոտենանք եւ հարգենք առաջի հերթին հայ ժողովրդի ընտրությունը, իրավունքը եւ սահմանադրականությունը։ Ինչպես եք պատասխանում այդ երևույթին, որովհետև մենք բավական զանգեր ենք ստացել եւ մեր կայքեջի վրա տարբեր տեսակի անձնավորություններ իրանց կարծիքն են հայտնել, որ այս շարժումը ինչ ձևով խախտում է մեր անդորը եւ պիտի մենք շարունակենք մեր աշխատանքը, կարող եք բացատրություն տալ դրան։ Սա հերթական բադրանք է եւ պետք է ասել, որ բոլոր նախագահությունները, որոնք գեղձ ընտրություններով վերընտրվել են, նույն այդ պատճառաբանությունը օգտագործեն, որ անգայունություն տեղի կունենա, եթե ժողովուրդը իր իրավունքը պահանջի, Արցախի հարց ունենք, սահման ունենք եւ այլն։ Դա գեղձ պատճառաբանություն է եւ ոչ մեկի իրավունք չունի ասելու, որ l'État c'est moi, որ ահա ես եմ պետությունը, որ առանց ինձ չկա գայունություն, չկա ապահովություն, չկա անվտանգություն։ Անվտանգությունը ազգային շահը նրա մեջ է, որ Հայաստանի քաղաքացին իրացնի սահմանադրական իր իրավունքը եւ լինի ազատ, արդար եւ ամբողջական հայրենիքում։ Ապագայունացումը կբերի նա, ով ժողովրդի դեմ հերթական անգամ ձեռք կբարձրացնի։ Ապագայունացում բերել է նա, ով համադարած ընդրագեղձիկով ասում է, որ ես հաղթել եմ։ Դրա համար ես կարծում եմ, որ դա գեղձ եւ անհարգալից վերաբերմունք է հայ ժողովրդի նկատմամբ մեր պետականության, մեր ինքնիշխանության, մեր ազգային շահի, մեր ազգային դադի հիմքում Հայաստանի մարդն է, Հայաստանի քաղաքացին, հայ մարդը, որը ապրող շնչող արժեք է եւ հայ մարդը ինքը հերթական անգամ ասաց, որ ես այստեղ դեր եմ։ Մեկ-1.5 ամիս առաջ շատ քչերը հավատում էին, որ հայ ժողովուրդը ունակ է ժայթման, ասում են գան խորոշված է, արդեն որոշվել է ամեն ինչ, ժողովուրդը հիասթափված է, օդարված է արդակաղթ, իսկ ես հավատացի, որ մեր ժողովուրդը ոչ, ինքը ստրուկ չէ, վախկոտ չէ, եւ առաջի հերթին մեր ժողովուրդը ինքն իրեն հաղթեց, մենք մեզ հաղթեցինք, մեր ներքին ստրուկը, մեր ներքին վախը։ Եվ ես հավատացած եմ, որ շատ շուտով ժողովուրդը կդոնի ոչ թե բարոյական, այլ իրավական հաղթանակ, եւ 5 տարվա ընթացքում ոչ միայն աշխատադեղ, ոչ միայն գենսաթոշակ, ոչ միայն ավելի լավ անվտանգություն, ամենալավ գրթական համագարկը աշխարհում, առողջապահություն, մենք պիտի ունենանք արդակախտի իսպար վերացում։ Արդակախտ բառը պիտի պատկանի մեր պատմության դասագրքերին։ 5 տարի հետո պիտի ունենանք մեծ վերադարձ։ Եվ կարծում եմ, որ հայ ժողովուրդը ասում է հերիք է, որ իմ հայրը, իմ եղբայրը Ռուսաստան գնա խոբան աշխատի կամ Ամերիկա, կարծում եմ, որ բոլորս գոմ քվեարկեցինք, ոչ թե Ռաֆի, այլ հայրենիքի ապակային մեր իրավունքի եւ նրան, որ այլևս մեր գյուղերում եւ քաղաքներում գոբված դռներ չլինեն, անջատված լույսեր չլինեն եւ վերադարձը 5 տարի անց արդեն ապահովված լինի։ Իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր վերջնական արդյունքները պիտի հայտարարի, որ չենք սպասում, որ տարբեր է լինի իր նախնական հայտարարություններից, ինչ քայլեր եք առնելու այդ հայտարարությունից հետո։ Ես այսօր Ազատության հրապարակում մինչև երաբլուր գնալը ժողովրդի հետ հայտարարեցի, որ վաղը այդ չագերդյալ վերջնական արդյունքների հրապարակումից 1 ժամ անց ես ինքս կդամ մամուլի ասուլիս եւ այնտեղ ես կներկայացնեմ հայ ժողովրդին, Հայաստանի քաղաքացիներին իմ մոտեցումները։ Դրանից հետո, ինչպես արդեն սկսել են մենք մեր մարզային այցելությունները, նշելով մեր հաղթանակը Գյումրիում, Վանաձորում, Սպիտակում, Աբարանում եւ Աշտարակում, մենք պիտի հաջորդ 2 օրերը
Արարատյան Դաշտավայր, Արմավիրի մարզ եւ հետո Սյունիք պիտի դանենք, Սյունիքի մարզբեդի բռնագալության կենտրոն եւ մենք պիտի դանենք մեր հաղթանակը ամենտեղ եւ ես ակնկալում եմ որ աբակայում այն հրաժարականների շարանը որը սկսել է որը հետևանքն է պատասխանն է հայ ժողովրդի արթնացման մեր զարթոնքի պիտի շարունակվի եւ ով խախտեց օրենքը ինձանից սկսած եթե ես երբեք խախտեմ Սերժով Ռոբերտով Լևոնով շարունակած մարզբեդներ քյուղաբեդեր քաղաքաբեդներ ով սպառնաց քաղաքացուն վախեցրեց հագասեց մեր սահմանադրության ինքը պատասխան պիտի տա Իսկ նաև 5 շաբթի օրը նախքան ձեր ուրբաթ օրը կներեք նախքան հանրահավաքը դուք հանդիպում ունեցաք Ամերիկայի դեսպան Ջան Հեֆերնի հետ եւ այլ միջազգային ներկայացուցիչների հետ այդ հանդիպման արդյունքը ինչ էր Ես արդյունքի մասին չեմ կարող խոսել ներկայացրի իմ եւ ժողովրդի մոտեցումները հետընտրական նոր իրավիճակին դերգացրի ոչ միայն խախտումների մասին, այլ այն, որ ի հեճուկս խախտումների եւ սդերի եւ գեղձիկների հայ ժողովուրդը նորից գնաց եւ հաղթեց գրեթե բոլոր մեծ քաղաքներում եւ անգամ շատ ու շատ գյուղերում զեկուցեցի իրավիճակը նաեւ պահանջեցի որ հայ ժողովուրդը առաջին հերթին իրեն համար պահանջում է ամենախիստ ժողովրդավարական չափանիշները որը ոչ թե ամերիկյան կամ եվրոպական չափանիշն են, այլ մեր Հայաստանի սահմանադրության պահանջն են։ Դրա համար դեղագատվության փոխանակումը քննարկեցինք նաև միջազգային հարցեր, Հայաստանի արտաքին քաղաքականության, ազգային խնդիրների վերաբերող հարցեր, ինչպես նաև դեսպան Հայդիի հետ, որը ԵԱՀԳ-ի շմիկ առաքելություն, դիտորդական առաքելությունն է ղեկավարում եւ գիսվեցինք այդ հարցերով գնահատեցի իրենց աշխատանքը, բայց ակնհայտ է, որ առաջի հերթին թիվ 1 դատավորը դա Հայաստանի քաղաքացին է։ Հայ քաղաքացին պիտի որոշի, թե ում է շնորհավորում, եւ ինքը արդեն գիտի, թե ում է ընտրել։ Գիտեք, պարոն Հովհաննիսյան, Սփյուռքից նայող այս վերջին քանի օրվա իրադարձություններից ամենամեծ հարցումը, որ գոնե ես ունեմ եւ ինձի են տվել, որ ինչպես ա եղել, որ միջազգային դետերը շատ արագ ձևով վավերացրել կամ վավերացնելու այդ կերպարն են ցույց տվել այս ընտրություններին, աննախընթաց է, որ մենք հետևում ենք վերջին 20 տարվա ընթացքին միշտ միջազգային դետեր ինչ-որ քննադատական կամ ժխտական արտահայտություն են ունեցել նույնիսկ մայիսի խորհրդարանական ընտրություններին, բայց այս անգամ կարծես ինչ-որ արագ ձևով իրանք արժևորում տալու բանի մեջ են, ինչպես եք բացատրում էդի։ Նախ պետք չէ շտապել, գրգնում եմ, որ առաջերտին Հայաստանի քաղաքացին պիտի որոշի, թե ով է հաղթել եւ ում է շնորհավորում եւ մեր ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը գիտի, որ հայ ժողովուրդը հաղթել է եւ դրա համար դուք տեսնում եք այդ համազգային շարժման արդացոլանքը եւ շատ հբարդ եմ դրանով։ Դիտորդների դարբեր խմբեր կային, մեկը ավելի քաղաքական գործիչներ, politician-ներ, ԵԱՀԳ-ի խորհրդարանական վերաժողովից, ովքեր դվեցին ավելի քաղաքական գնահատական, ես կարծում եմ ավելի աշխարհաքաղաքական, որտեղ ուզում են, որ Հայաստանը շարունակի այս զիջողական հագազգային քաղաքականությունը Արցախի եւ հայ-թուրքական հարաբերությունների բահով, բայց հիմնական դիտորդական առաքելությունը բավական հավասարակշիռ տարբեր բարբերություններով տարբեր մոտեցումներ ներկայացրեց, առաջինը որ ընթացքը քիչ թե շատ կանոնավոր էր, բայց մի ամբողջ բարբերություն իր նախնական զեկույցով նվիրված էր այդ անթույլատրելի pedagogan միջամտության քաղաքական գործընթացին ադմինիստրատիվ վարչական բաշարների չարաշահումը մի տեխնազույի օգտին եւ ընդհանրապես այդ conflict of interest-ին շահի փախման, որ դեղի է ունեցում եւ ունենում Հայաստանում pedagogan սեփականության եւ գուսակցական ինքնության միջև ես քննադատել եմ այս իշխանությունը եւ նախորդները ասելով որ սա
Հայաստանի գուսակցաբեդություն է, ոչ թե հանրապետություն, եւ կարծում եմ որ իրենք դիտորդները նկատեցին դա եւ երբ որ արդեն 2 ամիս անց վերջնական զեկույցը հրաբարական կտեսնեք որ իրենք դա կքննադատեն։ Ես երախտագետ եմ դրա համար, մյուս կողմից ես գտնում եմ առաջի դատավորը եւ սեփականատերը իշխանության ագունքը դա Հայաստանի ժողովուրդն է։ Իսկ ծրագրում եք որևէ իրավական քայլերի օրինակի համար դիմելու սահմանադրական դատարան կամ այլ դատական ատյանների, որպեսզի ընտրության արդյունքների կապակցությամբ իրանք որևէ Մենք պիտի օգտվենք սահմանադրական մեր բոլոր իրավունքներից եւ պիտի պաշտպանենք մեր քաղաքացիների իրավունքները նույնպես եւ պիտի թույլ չտանք որ որևէ մեկը խաղ դա ձեռք բարձրացնի հայ ժողովրդի դեմ։ Իսկ վաղը իմ ասուլիսի ժամանակ արդեն ավելի մանրամասն կներկայացնեմ ավակ։ Mr. Hovhannisian, I have to say that this movement has been followed in the diaspora on minute-by-minute basis thanks to the internet and the social media that you and others have been utilizing. I'm switching to English right now for those of us who've been following this and might not be well-versed in Armenian. Please direct your message to the diaspora. What are the action items that you're foreseeing that the members of the diaspora need to do in order for this movement to come to a certain fruition? Well, thank you for that question. The diaspora has become homeland, and the nation has risen. We have decided, finally, perhaps for the first time since 1988 or independence in 1991, that we are a nation that is rightful, righteous, respecting democracy and the Constitution, and understanding that we cannot have national security and pursuit of the national interests and state sovereignty without the empowerment of the average citizen. And the average citizen, although many of us and many of you a month or two ago thought that he or she was not able to take destiny, to take the Constitution, to take our rights into their hands, we surprised ourselves. We overcame our own fear, our own smallness, our own partisanship, and understood that this was not a struggle of Raffi against Serge or Heritage and the Republicans. Everybody came together. Not everyone voted for me. A lot of people decided they didn't want to vote, but the people overcame their fatalism, their disillusionment, their hopelessness, and that gives great strength. They taught us a lesson. They taught all the naysayers a lesson, people who had counted the Armenian people out. And in our return to the international community and to ourselves, we're saying that we're taking the republic back to the people. And only in that way will we be able to have a true partnership and a true integrity between Armenia and the diaspora, which means turning emigration into a big return within 5 years, jobs, investments, best health care and the best education system and the best army in the world. And we're going to be able to defend ourselves, to effect national security, to be on the forefronts of culture and civilization, and to seek our rights in advance of the 100th anniversary of the Armenian genocide and the great national dispossession, to demand recognition for Mountainous Karabakh, for Artsakh, and its territorial integrity. We'll be able to do this, and we shall do it. But first of all, we have to respect ourselves. A good relationship with Russia, the United States, European Union, China, and the Middle East, and Iran as well. But first of all, we have to respect ourselves. And on February 18th, which is an anniversary of sorts for the past, the February Rebellion, the launching of the Artsakh movement in 1988, February 18th, 2013 became a launch to the future. We launched ourselves into the new Armenia. And I'm extremely humbled and proud and empowered that people of all persuasions, political parties, civil society groups, young and old, have come together to take ownership of our national agenda and our republic. And from now on, whoever violates the law, whoever raises a hand against the average citizen, the villager, the teacher, the doctor, the soldier, that person
will give an answer before the Armenian people and the tribunals of our justice. From now on, we are not going to have kids being killed in peacetime in our own army. And if the enemy raises its hand against any of our proud soldiers serving on the frontier, they will receive a response in due kind. Mr. Hovhannisian, you mentioned working with the international community, Russia, Iran, France, and to a certain extent the United States, and I don't even want to go to our neighbor to the west, Turkey. They have all offered congratulatory messages to Mr. Sarkisian. In this process, what should they be doing? If you can give some kind of a understanding of this whole situation. Yeah, well, I mean, first of all, the Armenian citizen has spoken. The ultimate judge and proprietor of the Republic of Armenia is the Armenian people, first and foremost. There are some foreign governments, international organizations who have their own geopolitical interests because they want Armenia to continue its unacceptable foreign policy line from Armenian-Turkish relations to Mountainous Karabakh. And that's why they give assessments that don't reflect the truth. The United States, as far as I know, has congratulated the Armenian people, and the Armenian people deserve congratulations. So ultimately, every nation can make its own call, its own judgment. But it would be my wish that geopolitical expectations and double standards not be the guiding light for those recognitions. And I'm sure in short order, the Russian president, our two Vehapars, and several other foreign governments will reassess their approach. No one has the right to ridicule, to disrespect the will of the people. And the will of the people was clearly manifested on February 18th. You know me and my character. I bear no animosity toward anyone. I respect the presidents of Armenia, even though they have not been elected duly. But the time has come, and the people have shown that we're not going to emigrate anymore. We're going to have a big return in 5 years. We're going to have unity with the diaspora. We're going to coordinate our democracy, because without democracy and the rule of law and constitutional rights, there can be no national security and pursuit of the national interest. So that is an issue for each sovereign government, but they should be very, very careful, because I will not allow anybody to play with the destiny of the Armenian people. I guess one thing that would help us here in the diaspora, if you can touch on some of the practical steps, because for us viewing this from afar, it is incredible. It is a movement that perhaps we have not seen in a couple of decades. It does differentiate itself from a lot of the other post-election elements that we have witnessed throughout the last 21 years. What are some of the practical steps, aside from saying that the people have won and we're all here united? What is it that we're going to be doing within this movement? Well, first of all, I do not decide things in dictatorship. I'm a Democrat. I believe in collective government. I respect the views of all. I've called on the police, as an example, to secure the safety and the rights of the citizens and not to threaten them anymore. And I think we have come upon a very good arrangement on the square where there's a harmony. And we're going to take this Barevolution, the revolution of Barev, of Parev, of love, of faith for our homeland, to town and city to city and village to village. We're going to take back Armenia a village at a time, a city at a time. Even if Mr. Sarkisian cannot muster up the courage to recognize the people's triumph, this struggle is going to reach its apogee. We're going to create a new Ararat, and we will pursue all legal means, from constitutional courts to other kinds of tribunals. But the important thing is the people have spoken. And so I personally am not going to sit in the middle of Liberty Square every day. I'm going to take it to the people, just like we did for the last month or two. Because those people went out against the odds, against fear, against threat,
against violation of their rights, and they voted their destiny. And so we know this is a struggle. Not everything is given freely in Armenia, but this time I have a great responsibility before the Armenian people, and I intend to fulfill it. And we'll use all avenues available to us to make sure that this victory becomes a de jure presidency, the first de jure presidency in 20 years. This is a labor of love. This is a revolution of the spirit, and we will continue taking it to the people on February 28th at 5 p.m. We gather again on Liberty Square, and we will chart out together the creation of our new civic political agenda. And as you are following us in the diaspora, you should know that the homeland belongs to you. There's only one Armenia, Urisha Chiga. And every Armenian by blood, Armenian by choice, has the opportunity now not only to support traditional Armenian issues, the pursuit of our cause, but to take a share in the rebirth of Armenia, taking back Armenia and our rights as citizens of the land of our love. Moments ago, you said the diaspora should come back to the homeland in order to take part in this movement. Aside from the practical aspect of all of us hopping on a plane, what do you think that the diaspora should be doing if they're not coming to the homeland to take part in the movement? Well, the world has become small, so coming back, you can come back, but still have an interest or a residence in Los Angeles or in New York or in Paris or in Moscow. But coming back means no more split families, no more weddings without dad present, especially those who've gone to Russia recently. And so I think that ultimately this will require a redefinition of the national agenda, both in Washington, in Brussels, Paris, and Moscow, where we understand we will knock on the world's door and demand justice for our national issues. But the Armenian people have said, yes, justice abroad, but justice at home. And we brought that justice. And the diaspora, short of coming back physically, I think there will be a lot of people coming back because we have a new Armenia. We're going to have a new court system, a new constitution, a parliamentary republic. We're going to have a special prosecutor that will look independently into the crimes committed in the name of the presidency all the way down. We're going to have courts that fairly judge citizens. And I will make sure that in 5 years, I will not seek re-election, but taking back the country, a step at a time, we will pass on the torch to a new generation of leaders. Those generation of leaders you see on the square today. And as you follow us, the diaspora has a responsibility to contribute to the pool of leadership that will lead Armenia. Mm-hmm. You mentioned something about the need to recalibrate our approaches, say in Washington. I can't speak for Moscow and Brussels. Well, how do you envision that recalibration? That recalibration must take place in consultation with each other, I think in a decentralized way. A lot of what you're seeing on the square is not my doing. I have not called anybody. I have not asked anyone to do any. If a lot of people should have supported the candidacy before the election, but I respect everybody's rights, and I'm just thrilled that even if belatedly, they understand that this is a national cause. And that recalibration must take place with the participation of everybody. And I imagine in the weeks and months to come, you'll see an institutionalization of our partnership, both within Armenia and with the diaspora, to not to refuse our traditional agenda, but to build on it, to make it more complete, to make it more contemporary. And I think that will require a daily commitment of Armenian organizations, of Armenian individuals, and of Armenian society. And I look forward to taking part in that brave new future. I guess one of the reasons I'm asking is because there were some, impromptu decisions by certain people to do demonstrations in front of Armenian representations in New York or in Los Angeles. Do you think that's the right way to go? Are we protesting
the consul. Well, that's not my decision, and I didn't ask anyone to do that, but it's certainly their right. Their right as Armenians, and their right as Americans. And I think Armenia should be held to the highest possible democratic standard. No laissez-passer. This is our Armenian standard, and we will make it. We will make it to the world community. And so I think that is the right of those people who are demonstrating, and it goes to show that being critical of your own country, is not unpatriotic. To be critical means to love your country and to want it to be better. And I think that what we see around the world and the true symbol and spirit of this national movement is that we love our country. Okay. Thank you. We will be following this as it unfolds. If you have a final message. Let there never be a final message, because we're at the start of a new Armenia, and I look forward to working with the diaspora, with Artsakh, and the people of Armenia to deliver a better day, an Armenian day for our children. And that is no longer a pre-election campaign. This is what the people voted for on February 18th, and there's great power there. That is Armenian power, and we're part of that. Պարոն Հովհաննիսյան, շնորհակալ ենք եւ շարունակելու ենք հետեւել այս շարժումին եւ ձեր լուրերին, հաջողություն ձեր աշխատանքներին։ Բոլորի շնորհակալություն, ամենայն բարի։ Խնդրեմ, հաջողություն։